Պատմությունը մի քիչ այլ է, բայց նորից է վերաբերվում էլի երևի մի քիչ կանանց, մի քիչ ոչ կանանց, աղջիկներին, ոչ աղջիկներին, բայց սա լավ թեմա է։ Աշխատում եմ ձեզ 30 րոպեվա մեջ արձակեմ։ Մատթեոս 25-րդ գլուխ։ Կարդում եմ ամբողջ տեքստը, իսկ հետո ընթացքում խոսում եմ ինչի կարիքը, որ այսօր ունենք։ Երկնքի թագավորությունը նմանվում է 10 կույսերի, որոնք իրենց լապտերները առնելով փեսային դիմավորելու ելան։ Սրանցից 5-ը իմաստուն էին, իսկ 5-ը հիմար։ Հիմարները առան իրենց այդ լապտերները, բայց իրենց հետ յուղ չառան։ Սակայն իմաստունները իրենց լապտերների հետ ամաններով յուղ էլ առան։ Ով լսեց։ Դուք առաջի անգամ լսեցիք սա։ Երբ Փեսան ուշացավ, ամենքն էլ թմրեցին եւ քնեցին։ Կես գիշերին ձայն եղավ, ահա Փեսան է գալիս։ Նրան դիմա։ Այն ժամանակ բոլոր կույսերը ելան, իրենց լապտերները շտկեցին։ Հիմարներն ասեցին իմաստուններին. տվեք մեզի ձեր յուղից, որովհետև մեր լապտերները մարելու վրա են։ Պատասխան տվին իմաստունները եւ ասին. չլինի թե մեզի ու ձեզի չբավականանա, այլ ծախողներին գնացեք եւ գնեք ձեզ համար։ Երբ նրանք գնացին գնելու, Փեսան եկավ։ Պատրաստ եղողները նրա հետ հարսանիք մտան եւ դուռը փակվեց։ Հետո մյուս կույսերը եկան եւ ասին. Տեր, բաց մեզ։ Բայց նա պատասխան տվեց եւ ասեց. ճշմարիտ ասում եմ ձեզ, ես ձեզ չեմ ճանաչում։ Եվ վերջի կետը ուրեմն արթուն մնացեք, որովհետև ոչ մեկ չգիտի օրը եւ ժամը։ Մարդի որդու գալու ժամը ոչ մեկ չգիտի։ Երբ որ արևելքում ամուսնանում էին, մարդիկ չեն գնում ճանապարհորդության, ռոմանտիկ ճանապարհորդության։ Նրանք մնում էին տանը 7 օր։ Եվ ըստ հրյաների օրենքների եւ իրանք պետք է մնային օրերով տունը ավելի շուտ քան գնային ճանապարհորդության։ Եվ մեկ շաբաթ մնում էին ճանապարհորդության։ Գիտեք, այստեղ խոսքը գնում է կույս աղջիկների մասին։ Կույս աղջիկների մասին է խոսքը։ Բայց խոսքը այդքան աղջիկների մասին չի, ինչքան սրբության մասին է, կուսության մասին է, մաքրության մասին է։ Եվ աղջիկները գալիս էին, այդ ազապ աղջիկները գալիս էին հարսին ուղեկցելու դեպի այն տուն, որտեղ Փեսան պետք է գար։ Եվ նրանք հագնում էին գեղեցիկ հանդերձներ եւ պարելով ճանապարհին ուղեկցում էին այն տուն, որտեղ Փեսան էլ պետք է այնտեղ գա եւ իրար հետ հանդիպեն։ Եվ միշտ Փեսան գալիս էր գիշերը։ Գիտեք, սա հանկարծակիության համար եւ սուրպրիզի համար էր, որպեսզի ինտրիգ լինի, հասկանում եք։ Եվ բոլորը ուրախանան այդ Փեսայի ներս գալու հետ եւ ցնցան իրար հետ։ Եվ այստեղ խոսքը մենք տեսնում ենք, որ պատմում է այս պատմությունը, որ կես գիշեր էր եւ դուռը փակվեց։ Որովհետև Փեսան եկավ հանկարծակի եւ Փեսան շատ ժամանակ խափուսիկ էր անում այդ բանը, որ իրականում գային ժամանակ, որ իրանք չէին սպասում։ Մինչ նրանք սպասում են, Փեսան հասկանում էր, որ նրանք սպասում են, ինքը իր ոտը դեռ կախ էր գցում։ Իր ոտը կախ էր գցում, որ գողտու գա, գախտնի գա, հանկարծակի գողավարի գա։ Եվ Հիսուս տեղ ասում է, Տիրոջ գալը գողի նման է լինելու։ Որ շատերը ասում են գող բառը, հենց գիտեն գողության անելու, այլ գողը ոնց կգա հանկարծակի եւ միամիտ, որ դու չես սպասում։ Եվ Փեսան հանկարծ տուներ մտնեմ հարսի մոտ եւ ով հասցրեց Փեսային տեսավ որսած բա նրանք մտնում էին Փեսայի տուն եւ դուռը փակվում էր ովքեր չտեսան նրանք իրավունք
չունեն այլևս, մտնեն հարսանեկան սրա։ Ալելույա։ Այսինքն փեսան գալիս է շատ անսպասելի, կես գիշերին։ Այն ժամանակ, որ ոչ մեկ չէր սպասում, եւ սա հաջորդում է ծուլության թեմաներին, ծուլության 3 թեմաներին, եւ խոսքս անցած կիրակի հետ եմ հյուսում, որ զարթնենք մենք, արթնանանք մենք, որովհետեւ բոլորը սպասում էին նրան արթուն։ Փեսային սպասում էին արթուն եւ ինքան մեր փեսան ձգան, որ անակնկալ մատուցի եւ հանկարծ կա։ Եվ հաջորդում այս խոսքը արթնանալուն։ Գիտեք 9-րդ խոսքն այստեղ ես կարդացի, բայց նորից կկարդամ։ Գրված է պատասխան տվին իմաստունները եւ ասին չլինի մեզ թե մեզի եւ ձեզի չբավականանա, այլ ծախողներին գնացեք եւ ձեզ համար գնեցեք։ Ինչ որ մեկին ասա, որ դու քեզ համար պետքա յուղ գնես։ Ես խոսքը ստեղից եմ սկսեմ եւ կարեւոր մի քանի շեշտեր եմ դնելու, մի քանի տեղեր, որը շատ կարեւոր է մեզ համար։ Գիտեք, մենք ապրում ենք վերջի ժամանակների մեջ իրականում։ Գիտեք, աշխարհում հիմա ինչ որ բաներ է տեղի ունենում եւ շատ արագ է տեղի ունենում եւ արագ զարգացումներ է տեղի ունենում եւ վտանգավոր զարգացումներ է տեղի ունենում։ Մենք տեսնում ենք աշխարհի իրարանցումները եւ պլյուս դրա հետ բնական տարերքները եւ աղետները շատանում է երեկվա երկրաշարժը դա նաեւ եւս վկայություն, որովհետեւ 6 բալից ավել էր։ Դա այն երկրաշարժի կեսն էր, որ մենք տեսանք 80 թվականին։ Եվ այստեղ 25-րդ գրքի այս առակը 3 առակից է բաղկացած, մենք տեսնում ենք նաև մնասների առակը այստեղ։ Ես անցած կիրակի սրա մասին խոսացի, որ մնասների առակ էլ գոյություն ունի, եւ վերջին դատաստանի մասին առակ էլ պատմեց Հիսուս, գայլերի, կներեք, այցերի եւ գառների մասին։ Այցերի եւ գառների առակը հանգիստ եմ թողնում եւ մի բան կշոշափեմ, կհոլովեմ մնասների առակից եւ առաջ կանցնենք։ Այս 2 առակը կնայենք, բայց այդտեղ 3 առակ կա։ Երեկոյան ես խոսում եմ դրա մասին, որ Հիսուսի պատմած առակները բավականին ունիկալ են։ Եվ դրանք չի կարելի արհամարել կամ բանի տեղ չդնել, որովհետև Տերը մեզ այստեղ այլաբանությամբ է խոսում եւ ակնարկում է շատ բաներ առակների միջոցով։ Եվ ասում ենք առակը ինչ կցուցն է։ Հիմա ես ասեմ, որ այս առակը մեզ մի բան է ցույց տալիս եւ այս առակը մի բանի մասին է խոսում։ Իդեպ ասեմ նրանց, ովքեր որ վարդապետության կռվողներ են կամ աստվածաբանության կամ տարրերի պատճառով կարան կռվեն, ես ի տարբերություն շատերի փրկվել եմ առակ կարդալուց։ Ինձ փրկություն է ընկել առակը կարդալուց 99 ոչխարի եւ 1 կորսվածի եւ Աղքատ Ղազարոսի առակը կարդալուց եմ ես փրկվել։ Ես չեմ փրկվել վարդապետության տարբեր խոսքերից, քարոզներից, ես փրկվել եմ այս առակներով։ Եվ ես ասեմ, որ այս առակը կարա քո կյանքը արժենա եւ իմ կյանքը արժենա եւ մանավանդ այս առակը կարա մեզ համար ճակատագրական լինել։ Որովհետեւ այստեղ ասում է գնացեք դուք ձեզ համար յուղ առեք։ Երբ որ ասում է գնացեք այս ձեզ համար յուղ առեք, այս առակի մեջ այս խոսքի Պտույտը սա է, որ յուրաքանչյուր մարդ, որ լսում է իմ այս խոսքը, իր համար ինքը յուղ կարա գնի։ Եվ կարաս դու յուղ առնես քեզ համար։ Եվ խոսքը չի վերաբերվում զեյթունի ձեթի մասին կամ արևածաղիկի յուղի մասին, խոսքը չի գնում այդ յուղի մասին, որովհետև այստեղ սաղս էլ հասկանում ենք, որ յուղը խորհրդանշում է Սուրբ Հոգին, Սուրբ Հոգու օծությունը, ներկայությունը։ Բայց այստեղ ավելի շատ ես ուզում եմ խոսալ թագավորության խորհուրդների այն կարևոր բանի մասին, որ այստեղ է գրված եւ կարևոր է որսալ այս առակը
հետաքրքիր մի միտք եւ հետեւալ այս մտքին, որովհետեւ այստեղ խոսքը գնում է ավելի շատ պահի մասին։ Ես կարամ էլ բան չասեմ, որովհետեւ ես մի բառով ասեցի ամեն ինչ։ Խոսքը գնում է այստեղ պահի մասին։ Երբ որ խոսքը գնում է կույսերի մասին, ովքեր քնեցին, երբ որ խոսքը գնում է կույսերի մասին, ովքեր իրանց լապտերների մեջ յուղ չունեին, երբ որ խոսքը գնում է այս կույսերի մասին, ովքեր պատրաստված չէին, իրանք բաց թողեցին պահը։ Որովհետև Փեսան պիտի գար, ես սկզբից պատմություն արեցի, որպեսզի ձեզ ակնարկ կանեմ սրանով, որ դուք հասկանաք, որ Փեսան սպասում էր, որպեսզի ինտրիգ լինի։ Ես ասեմ Հիսուս, որ գգա, աշխարհը հանգարցակի է գալու։ Աշխարհը ցնցվելու է ժողովուրդ։ Աշխարհը իրարանցում է ունենալու։ Մեծ իրադարձություն է լինելու Հիսուսի երկրորդ գալուստը։ Եվ շատերը, որ չեն սպասում, հանկարծակի Տերը երկնքում հայտնվելու է եւ ամեն աչք պիտի տեսնի նրան։ Հանկարծակի ամեն ցունկ պիտի ընկնի Տիրոջ առաջ։ Ամեն լեզու պիտի դավանի, որ դու ես հայրասոբ հարկին Տերը։ Եվ պիտի դավանեն, որ դու ես թագավորը։ Եվ սա շատ հանկարծակի է լինելու, եւ հիմա աշխարհում շատ այսպես խորտուբոր տարատեսակ պատերազմներ, խարխճիչ բաներ է կատարվում, եւ ինչ աշխարհը զբաղված է այս խնդիրների մեջ, որոշներն էլ ամուսնանում են, ոնց որ թե բան չի եղել։ Նոյի օրերի պես հանկարծակի եկավ ջրհեղեղը։ Հանկարծակի է գալու Սոդոմ Գոմորի վրա այն դատավճիռը, որ եկավ այն ժամանակ, նույն ժամանակ այս ժամանակների մեջ է լինելու եւ պահը, որի մասին ես խոսում եմ, կարևոր է։ Մինչ Սոդոմի ժողովուրդը, աշխարհի ժողովուրդը իրանք կուրությամբ տառապում են այդ գիշերը, որովհետեւ Տիրոջ հեշտակները կուրությամբ են խփեն նրանց։ Նրանք այդպես կույր էլ վառվեցին, երբ որ երկնքից հուր եւ ծծում տեղաց։ Հանկարծակի է լինելու եւ ստեղ մի հատ կարևոր ուշագրավ խոսք կա, ես ու դու պետք է օգտվենք պահից։ Գիտեք, մենք գիտենք բաներ, որ պահին է պետք ինչ անել։ Մենք գիտենք, որ ինչ է պետք խոսալ այս պահին։ Մենք ֆայմում ենք, ճիշտ է, մենք կողմնորոշում ենք վրաս, մենք քթացակ ունենք, չէ, մենք ֆայմեցինք, հասանք եւ անջատեցինք, չէ, պահը բաց թողեցինք։ Մենք բաց չենք թողում, որ մեկին մի հատ կծենք։ Բաց չենք թողում, որ մեկին ասենք աչքիդ վերևը ունք կա։ Բաց չենք թողում, որ մեկին լեզվին անենք։ Ճիշտ է։ Մենք բաց չենք թողնում, որպեսզի մենք այդ գործը դասավորենք։ Մենք բաց չենք թողնում, երբ որ դռան մոտ սպասում ենք հերթի, որ հենց մեր հերթը գա, մենք խցկվենք, որ մեզանից առաջ մեկը չմտնի, ճիշտ է։ Հերթերը մեծ ձև է, ճիշտ է։ Ով է լսում։ Այս տեքստը ընդհանրապես խոսում է պահի մասին, մեզ սովորացնում է Հիսուս գնահատել պահը։ Գնահատել պահը դեռ որը չի եկել։ Գիտեք, այդ պահը գալու է, հարսանիքի պահը գալու է, խնջույքի պահը գալու է, հասկանում եք, դատաստանի պահը գալու է։ Գալու են պահը, որ դռները փակվելու է, այստեղ գրված է, որ այդ պահը եկավ եւ Փեսան եկավ եւ մեծ ձայն եղավ եւ բոլորը արթնացան իրանց քնից եւ ասացին ինչ եղավ, բայց որոշները պահը օգտագործեցին։ Դեռ ես առաջ չանցնեմ, որովհետեւ կարևոր բաներ կա, որ պետք է ասեմ, օգտագործել պահը, որը դեռ չի սկսվել, դեռ չի եկել։ Եվ Տերը թող քեզ իմաստություն տա։ Որովհետև խոսքը գնում այստեղ իմաստուն կույսերի մասին։ Ես աղոթում եմ, որ եկեղեցին լինի այդ իմաստուն կույսը։
Ես աղոթում եմ, որ ես ու դու լինենք իմաստուն կույսերը, որոնք իրանց հանդերձները չկեղտոտեցին, մնացին սուրբ, պահեցին եւ իրանք բաց չթողեցին Տիրոջ հայտնվելու։ Որովհետև սա վերջին ժամանակներն է եւ մենք պետք է հասկանանք, որ սա կարող է լինել վերջին պահը։ Ինձ հետ եք դուք։ Մենք միշտ գնում ենք այն ժամանակ, երբ պետք է մնանք, սա պահն է։ Մենք միշտ ձեռնադրում ենք, երբ որ պահը չի, բայց ձեռնադրում ենք այն ժամանակ, երբ որ պահը անցել է արդեն։ Չի ժամանակ եւ ճիշտ պահ կա հանդիպելու եւ ձեռնադրելու եւ ասելու մնաս բարով կամ հաջողություն։ Արդեն ուշ է։ Ներողություն ենք խնդրում այն ժամանակ, երբ որ այդ պահն էր չեն կանում այդ ժամանակ եւ ներողություն ենք խնդրում այն ժամանակ, երբ որ արդեն պահը բաց թողեցինք, երբ որ արդեն իրանք մահացած են։ Մենք բաց ենք թողնում պահը։ Ձերք ենք դնում այն ժամանակ, երբ պետք է վերցնում ենք այն ժամանակ, երբ որ պետք է դնենք։ Պահը եկավ եւ նրանք բոլորն է քնեցին։ Դա շատ անսպասելի էր։ Գիտեք, այստեղ ես լապտեր ունեմ։ Սա լապտեր է։ Իհարկե մենք կրակ չենք դնի մեջը, բայց սրա մեջ մենք մոմ դնում ենք։ Գրված է, որ կույսերը, 5 կույսերը իրանց այդ լապտեր ունեին եւ իրանց լապտերում ունեին յուղ, բայց այստեղ գրված է, որ նրանք նաեւ ունեին ամաններ, տարաներ, որի մեջ ունեին, այսպես ասած, ավել յուղ, զապաս յուղ ունեին։ Դուք կարդացիք այդ խոսքը ինձ հետ, 6-րդ խոսքը։ Այսինքն կույսերը ունեին իրանց հետ լապտերներ, իմաստուններն ունեին, հիմարներն ունեին, բոլորը լապտերներ ունեին, բայց իմաստունների լապտերում յուղ կար եւ պլյուս իրանք ունեին ավել յուղ իրանց ամանների մեջ։ Ես ու դու պետք է բացի լապտերից ունենանք նաեւ յուղ եւ յուղ մեջ կյանքերի մեջ զապաս։ Գիտեք, երբ որ ես ծառայում եմ արդեն մի ամիս, 2 ամիս, 3 ամիս, 18 տարի եւ ես յուղ ունեմ, եւ իմ յուղը չի սպառվում, որովհետեւ ես անընդհատ ունեմ զապաս յուղ։ Եվ երբ որ դուք ծառայում եք մի կերակի, 2 կերակի, 10 կերակի, եւ հետո ասում եք ես սպառվեցի, ես խորհուրդ եմ տալիս, առաջարկում եմ, որպեսզի դուք բացի լապտերի մեջ ունենաք ավել ամաններում յուղ ձեր կյանքերի մեջ։ Հավաքեք յուղ, որովհետև դա կարևոր է ձեզ համար։ Եվ այստեղ, երբ որոշները պատրաստ չէին, դու պետք է պատրաստ լինես։ Պատրաստվիր, քանի դեռ պահը չի եկել, որովհետև սա շատ կարևոր է։ Ես պատրաստվում եմ եւ իմ ջահի մեջ, իմ լապտերի մեջ ես պատրաստվում եմ, յուղ եմ լցնում, որովհետև գիշերը երկար է լինելու։ Գիշերը երկար է լինելու եւ դա գիշեր է։ Եվ դուք չգիտեք, որ միգուցե այդ գիշեր չերիքի յուղը։ Հասկանում եք, մենք գնում ենք Փեսային դիմավորելու։ Մենք ինչ ենք անում այսօր, մենք Տիրոջը պատրաստվում ենք դիմավորելու։ Մենք իրավունք չունենք քնելու։ Մենք իրավունք չունենք մրապ մտնելու, մենք իրավունք չունենք ծուլանալու, մենք միայն պիտի մեր լապտերների մեջ յուղ հավաքենք եւ այն ցուրտ եւ մութ տարիները 90-ական թվականներին շատերը իրանց նավթավարի մեջ, իրանց այդ լապտերների մեջ սալյարկա են լցնում, երբ որ մթնում էր արդեն, մթնաշաղ էր սկսվում։ Միգուցե ամբողջ գիշեր լույս չլինի եւ այդպես է լինում էր ամբողջ գիշեր լույս չէր լինում եւ նրանք դիմավորում են այսպես մի փոքր ցածրացած ճրակու եւ թողնում են որովհետեւ տանը ունենում են փոքր երեխաներ կամ ինչ որ կարիքի համար նրանք միգուցե վեր կենան եւ կարողանան տան մեջ շարժվեն ասատորեն հալելույա սա կարեւոր է լապտերը կարեւոր է եւ ես հիշում եմ որ ես ջանասիրաբար անում էի դա պարբերաբար որովհետև տեսնում էի որ
Սալյարկեն կեսն ամնացե, բացում է այդ պրոբկեն, տեսնում եք, կաղ նաև շուշի, դուք ուղակի տեսնում եք մեջը։ Եվ ինչա տեղի ունենում ժողովուրդ, ես պատրաստում եմ, ես ամեն իրիկու պատրաստում եմ, և դուք մաքրում եք այդ շուշեն, արդեն չեմ իշում ինչ էր դրան, այդ շուշեն, լամպի շուշեն, դա շատ հեշտ էր ջարդվում, շատերի տներում ջարդված էր, շատերի տներում մրոտված էր, բայց դուք պատրաստում եք, սրբում եք, մաքրում եք, որովհետև գիշերը ուզում եք ունենաք պարզ լույս, ուզում եք ձեր տանը դնեք և տան մեջ եղողներ լույս տակ, ջրակը չեն վառում և դնում գրվանի տակ, ջրակը վառում և դնում են տան մեջ, որպեսզի բոլորին լույս բերի, և ձեր լույսը պիտի լուսավորի այս աշխարհի առաջ, որովհետև ահա դուք ունեք ջա և գիշերը և դուք չգիտեք թե ինչքան դեռ ճանապարհ ունեք անցնելու։ Եթե դուք իմանայիք, որ գիշերը այդքան երկար է, միգուցե չպատրաստվեք, բայց քանի որ դուք արդեն կես ճանապարհը անցել եք, դուք պետք է ձեր ջահերի մեջ, ձեր լապտերիների մեջ յուղ ունենաք։ Սա կարևոր է։ Ժամը 5-ին պետք է վեր կենալ, երբ որ դեռ մութ է։ Երբ որ դեռ մութ է, 6, 7, 7:30, 8, 8-ին սկսում է ռեգիստրացիան, ուրեմն պետք է 5-ին վեր կենալ և շուտ գնալ այրոպորտ, օդանավակայան, որովհետև ժամը 8-ին սկսում է ռեգիստրացիան, դու աշխատում ես մի ոչ շուտ վեր կենաս, դու աշխատում ես մի կես ժամ շուտ լինես այնտեղ, դու աշխատում ես շուշանաս այդ 2 ժամը ռեգիստրացիայի ժամանակ նախորոք լինել այնտեղ, ուրեմն դու իմաստուն մարդ ես, դու հիմար ես, որ ռեգիստրացիայից 5 րոպե է մնացել, բայց դեռ դու տանն ես, դեռ քո վեշերը դրված չեն, դեռ դու չգիտես քո անձնագիրը որտեղ է, դեռ դու չգիտես թե որտեղ ես դրել քո տոմսը և մոռացել ես, հասկանում եք դուք բաց եք թողնելու 5 րոպե հետո ճակատագրական մի պահ, ինքնաթիռը բարձրանալու է օդ և դուք մնալու եք երկրի վրա, եկեղեցին հափշտակվելու է և շատերը մնալու են երկրի վրա, որովհետև առավոտ արթնացել է և չգիտի իր շորերի տեղը, որ նախորոք ինքը պետք է պատրաստվեր դրան դեռ երեկոյան, դեռ երեկոյան պետք է ինքը դներ իր թղթաբանությունը, թղթերը, անձնագիրը, տոմսերը, իր նասկիները պետք է ճիշտ տեղում դրած լիներ, իր շորերը պետք է ճիշտ տեղում դրած, իր չամադանը պետք է արդեն պատրաստված լիներ, բայց ինքը վերակացե և մտածում է, որտեղ այս, որտեղ այն, որտեղ է, դու դրան նախորոք օրեր առաջ պիտի պատրաստվեիր, երբ որ ես գնում եմ Բլագավեշենսկ, ես մի շաբաթ առաջ արդեն պատրաստում եմ իմ լրիվ իրերը դնելով իմ չամադանի մեջ, իմ թղթերը, իմ անձնագիրը, իմ տոմսը, ես ամեն ինչ նորից ու նորից եմ ստուգում, միգուցե ինչ-որ բան մոռացել եմ, և ամենակարևոր բանը, որ պետք է չմոռանալ, դա քո անձնագիրը և տոմսը։ Լսում եք։ Դուք չեք կարող մեծ համերգի պատրաստվել, համերգ անել, եթե դուք չեք պատրաստվել նախորոք։ Դուք չեք կարող ավետարանչություն անել, եթե դուք նախորոք դրան չեք պատրաստվել։ Դուք չեք կարող ընդհանրապես թատրոն խաղալ, եթե դուք դրա համար չեք պատրաստվել։ Ոչ մեկ երեխա չի ունենում վերջին պահին պատրաստվելով։ Երեխան ահա եկել է դռների մոտ է, ծնվում արդեն իրան դուրս են գրել, բայց դու օրորոց դեռ չես առել, բայց դու այդ երեխայի համար շորեր չես առել, պարզունկեք չես առել, փալասներ չես առել, պամպերսներ չես առել, շիշ չես առել, սոսկա չես առել, դու հիմար մարդ ես։ Իմաստուն մարդը նախորոք է պատրաստում, արդեն 9 ամիս կա, պետք է պատրաստվել 9 ամիսների մեջ, որպեսզի այդ երեխան գա, իրան դիմավորենք և սա լինի ճիշտ պահը։ Մենք բաց ենք թողնում շատ ժամանակ հենց պահը։ Խոսքը գնում այստեղ, այս 10 կույսերի մասին խոսքը գնում է պահի մասին։ Այս առակը բարդ առակ չի,
Այս առակը մենք չենք հասկացել եւ հանգիստ ենք թողել, բայց այստեղ ասում է որ նրանք պահը բաց չթողնելու համար իրանց հետ ունեին ավելնորդ յուղ։ Ավելնորդ յուղ ունեին։ Հիսուս մեզ սովորացնում է։ Դեռ այդ բանը չի եղել, բայց դա կարա լինի։ Եվ ես դու պետք է պահին։ Տեսեք մենք ինչերի մեջ ենք։ Վիճաբանում ենք, այս խոսքի շուրջ, այն խոսքի շուրջ, այն խոսքի շուրջ։ Հիմա Հիսուս մեռավ գնաց դժոխք, բա ոնց են խաչի մարդուն ասավ, դու ինձ այդ դրախտը մեծ այսօր լինել, որ ինքը դժոխք գնա։ Մի քիչ մտածեք։ Երեկոյան ես տուխի պրախ այդ հարցը ջարդեցի մի կողմ գցեցի։ Ճիշտ է։ Բացատրելով թե ոնց։ Ըստ Աստվածաշնչի, ըստ Աստծո խոսքի, բայց մենք չենք պատրաստվում պահին իր հետ հանդիպման։ Մենք վիճում ենք թե սկզբից հավն ա եղել թե ձուն։ Եվ պարկում ես մտածում, ձուն ա եղել թե հավը։ Շուտ դա քեզ ինչ որ բան առավելություն օգնելու ա որ փրկվես։ Միթե ծննդոց գիրքը չեք կարդացել։ Ինչ կտա մեզ, որ մենք սկսենք խոսքերի մակարդակում վիճել, բայց պահ բաց թողնենք։ Եվ այստեղ մենք 10 կույսեր ունենք եւ հանկարծակի կգային պահը, որ բոլորի վրա միևնույն ժամանակ նույն ձևով կհասնի։ Փեսան եկավ։ Ըստ ձեզ փեսան եկավ։ Բոլորը քնած էին, ճիշտ է։ Բոլորը քնեցին։ Ժամանակ է գալիս, որ բոլորի մոտ է գալիս այդ քունը։ Ժամանակ է գալիս, որ եկեղեցին մտնում է խորը քուն։ Ժամանակ է գալիս, որ եկեղեցին մահվան քուն է մտնում։ Եվ եկեղեցին քնած վիճակում է։ Դու չես կարողանում ոչ մի ձև արթնացնես։ Եկեղեցին պետք է արթուն մնա։ Խոսքը չի գնում գիշերվա մասին, քնելու մասին, խոսքս գնում է հոգևոր արթուն վիճակի մասին։ Չի կարելի սպասել, երբ կգա այդ պահը, եւ դեռ դու պատրաստ չես լինի դրան։ Շարունակենք։ Այս առակը խոսուն առակը։ Այս առակը խոսուն առակը։ Գնահատել պահը, որը չպետք է լինի անսպասելի։ Նա գալու է ժողովուրդ։ Այդ պահը գալու է։ Գիտեք, եղել է չէ՞ ձեր բան, որ դուք քննության եք պատրաստվում։ Քանի օր ունեք քննության, 15 օր, 20 օր, ինչ եք անում։ Չեք գնում ֆրֆռում, դուք նստում պարապում եք, որովհետև գիտեք ուշ թե շուտ քննության օրը գալու է։ Լավ աշակերտներ, լսում եք դուք։ Պահը գալու է, դու քննություն ես տալու, ուշ թե շուտ։ Դու պատրաստում ես դրա համար։ Դու պատրաստում ես։ Գիտեք, չի կարելի ընդհանրապես գնալ հարցազրույցի առանց պատրաստվել, որովհետև դու գիտես, որ այդ պահը գալու է, եւ ինչ հարցեր են քեզ տվել, որին դու պետքա պատասխանես ջրի պես։ Հարցին դու պետքա պատասխանես։ Դու պատրաստված ես, թե քնած ես։ Պետքա տապանը նախորոք կառուցել, որովհետև դուք չգիտեք, որ հանկարծ գալու այդ պահը եւ ջրհեղեղը սկսվելու։ Հնարավոր է քեզ համար անծանոթ տերմինը, անձրև տերմինը։ Նույն ձև այս օրերի մեջ շատերի համար անծանոթ կրակի անձրև տերմինը։ Եվ սա մենք տեսանք Սոդոմ Գոմորում։ Շարունակենք։ Հնարավոր է ժամանակ կա քեզ, դու հնարավորություն ունես, դեռ ժամանակ կա քեզ համար, դեռ դուրը չի փակվել։ Այստեղ մենք ունենք 10 կույսեր։ Սկզբից ասում է դրանք 10 կույսեր էին, բայց հետո հանկարծ ասում է, որ դրանցից 5-ը հիմար էին եւ 5 իմաստուն էին։ Թույլ տվեք մի բան ասեմ։ Ամեն մեկ իմաստուն կույսին ընկնում է մի հիմար կույս։ Նույնց եմ կրկնում։ Ամեն մի իմաստուն մարդուն մի հատ հիմար մարդ ընկնում։ Ես ամուսնու մասին չեմ ասում։ Կամ կնոջ մասին չեմ ասում։ Ո՞վ է նկատել այդ բանը։ Հետ ձեզ դավեսկա չի հեռաստվել։
Բան չի եկել զարմացած նա ոնց է իմաստունին հիմարը գնեմ։ Տենց։ Ոյ մարդ մեզ ա տված, որ այս ձև մարդիկ կան։ Խոսքս հենց դրա մասին է։ Որի մասին դուք երկար եք լսել։ Դու ուրիշ աղոթք չունես, որ ասում ես, մեզ դու բարդ մարդիկ, խնդիր մարդիկ, պրոբլեմ մարդիկ։ Ահա, ամեն իմաստունին մի հատ հիմար ընկնում է։ Դա ստեղ է գրված։ Բոլորը ընդհանուր մի բան ունեին, մեկ տեղ էին, բոլորը մեկ բանի էին սպասում, հասկանում եք։ 10 էին եւ բոլորը ընդհանուր մեկին էին սպասում։ Ընդհանուր բան ունեն, բոլորը իրար հետ էին արթնացել, բոլորը իրար նման էին հագնվել, բոլորը իրար նման ջահեր ունեին, բոլորը ընդհանուր մի բան ունեն, ճիշտ է։ Եվ ուզում եմ շարունակեմ, միանման հնարավորություններ ունեին, բոլորն էլ, բոլորը ունեին միանման փորձառություն, բոլորն էլ միանման էին, բաց էին, սպասում էին, հավատում էին, նույն աստվածաշունչն էին կարդում, նույն Փեսահին էին սպասում, նույն տեղ էին նստած, նույն հացն էին ուտում, նույն ջուրն էին խմում, նույն հայտնությունները ունեին, նույն ուսուցումը ունեին, նույն ձևով մաքուր էին և կույս էին, անուշ էին և բուրավետ էին, բոլորը։ Բացի սա, նրանցից 5-ը, իրենց ճրակակալները, որ բերել էին, յուղ չունեին, 5-ը, որ եկել էին, բերել էին, ունեին։ Սա էր տարբերությունը։ 5-ի տարբերությունը սրանում էր, որ նրանք յուղ ունեն, 5-ի տարբերությունը նրան էր, որ չունեն։ Բոլորը ունեն նույն բանը բացի յուղից։ Հինգը պատրաստ էին, 5-ը պատրաստ չեն։ Ասա պահը, որը չպետք է բաց թողնել, դա իմ հնարավորությունն է։ Ժողովուրդ, որովհետև շրջադարձ է լինելու։ Բոլորը մեկ բանի են սպասում, բայց պահի տակ իրանք պահը չպետք է բաց թողնեն, որովհետև շրջադարձ տեղի ունեցավ։ Հանկարծ Փեսան հայտնվեց։ Նրանք ունեին տեսք, նրանք ունեին հանդերձ, նրանք ունեին ճրակակալ, բայց յուղ չկար։ Կամ յուղ կա, կամ յուղ չկա, ժողովուրդ։ Բավական չի աստվածապաշտություն ունենալ։ 10 էլ պոտենցիալ ունեցող մարդիկ են։ Ինչքան պոտենցիալ ունեցող մարդիկ կան։ Ձեզ թվում աստեղ նստածներից ոչ մեկ պոտենցիալ չունի։ Ստեղ նստածներից բոլորը պոտենցիալ ունեն։ Անգամ գերեզմանեմ թաղված մարդիկ իրանց պոտենցիալով են թաղված այնտեղ։ Նարկամանը, որի երակների մեջ ասեղ կա, սպրիչ կա, թույն կա այնտեղ, միևնույնն է, իրա մեջ պոտենցիալ կա։ Բերդեմ նստած մարդիկ, որոնք այսօր նստած են, իրանց մեջ ուժեղ պոտենցիալ կա։ Քաղաքում պտտվող մարդիկ, որ քայլում են, բոլորի մեջ պոտենցիալ կա։ Մեկը ունի այդ պոտենցիալը։ Հասկանում եք, ունի այդ պոտենցիալը, օգտագործում է։ Մեկն էլ ունի, չի օգտագործում։ Եվ ստեղ Հիսուս մնացների առակը պատմում, որ մեկին տրվեց այսքան, մեկին այսքան, մեկին էլ մեկ հատ, գոնե մեկ հատ։ Հիշում եք, ես միշտ ասում եմ, ամենաքիչը առնվազն ամեն մարդ ունի մեկ հնարավորություն, մեկ պոտենցիալ, մեկ տաղանդ, մեկ շնորհք ունի, ճիշտ է։ Ինչ որ մեկը ասում է, ես խելագարվում եմ, ես տաղանդավոր մարդ եմ։ Նստեք Երևան, ցանկացած տաքսի, վարորդը կասի թե քանի հատ դիպլոմ ունի, քանի հատ ինստիտուտ ավարտվել, էլ ֆիլհարմոնիայից է, էլ ֆիլհարմոնիկից ա եղել, էլ էս ա եղել, են էլ ա եղել, են ա եղել, են տնօրեն, ինքը սա կրթված են ու տաքսիստ։
Չէ, լսել եք, ես ինչքան տաքսի եմ նստում Երևան, ինչքան նստել եմ, ինձ նույն բանն են ասել։ Զուն լատար է շահես։ Բայց գժվում է այս մարդը։ Գժվում է։ Խելագարվում է այս մարդը։ Դուք երբ որ լսում եք այդ մարդուր, հասկանում եք, որ մարդը գարարվում է, գժվում է։ Գժվում է։ Ունի այդ պոտենցիալը, բայց խելագարվում է, որովհետև հնարավորություն չունի իր պոտենցիալը օգտագործի։ Ահա մեկ տաղանդ ունի եւ գժվում է սա, որովհետև չգիտի իր պոտենցիալը ոնց օգտագործի։ Եթե քո կյանքը քեզ պետք չի, բեր ինձ տուր։ Ես նրան կուղարկեմ կոչման, ճակատագրի մեջ։ Եվ շատերը ունեն այս տաղանդը եւ իրան գժվում են ուղղակի, որովհետեւ չի ռեալիզացվում։ Չի ռեալիզացվում գրեթե, կամ ընդհանրապես։ Եվ ահա բոլորը ունեն նույն բանը, բացի յուղից։ Եվ ահա ունենք մենք այս պոտենցիալը, այս տաղանդը։ Դա ցավ առաջացնում։ Ցավ առաջացնում։ Դուք լսել եք մամաներն են ասում այդ բանը։ Երեխես, փայլուն, խելացի, տղես, աղջիկս, չգիտեմ, հարսս, մյուսս, փեսս։ Խելացի է, սովորել է, կրթվել է, այսքան բարձրագույններ արի, բայց դժբախտ է, անհաջողակ է։ Խնդիր կա ստեղ ժողովուրդ։ Ես ասում եմ, որ քո պոտենցիալը չպետք է թաղվի։ Դու պետք է սովորես եւ պահ օգտագործելու այդ պոտենցիալը։ Ես ունեմ իմ մոտ յուղ եւ պետք է այս հավաքեմ յուղ, որովհետեւ ես ունեմ պոտենցիալ եւ ուզում եմ դա դրսևորվի։ Դա ուզում եմ դրսևորվի։ Դա ուզում եմ աշխատացնեմ, ես ունեմ այսքան պոտենցիալ, ես դրան աշխատացնում եմ։ Ես ունեմ այդ հնարավորությունը եւ պահ օգտագործում եմ միշտ գործելու համար։ Դա ցավ առաջացնում, մենք նրան չենք զարգացնում։ Մենք նրան չենք բացատրում։ Մենք նրան չենք իրականացնում կամել։ Մենք նրան կամել չենք դնում գործի մեջ։ Մեր տաղանդը մեռնում է։ Մենք մեռնում ենք, տաղանդավորը մեռնում է։ Տաղանդավոր ես, բայց խելագարվում ես, գժվում ես, որովհետև դու անհաջողակ ես։ Քանի տաղանդներ ունես, թաղված, բանտը, ամուսնացած է, տաղանդ է, բայց թաղված է։ Մենակ տաղանդ ունենալը բավական չի, ես ասում եմ։ Ամեն մեկը իր կարողությունը դրսևորեց, մեկը 1, մեկը 2, մեկը 5, դրսևորեց։ Շարժվենք առաջ։ Բոլորը քնեցին։ Բոլորը քնեցին։ Իմաստունները եւ հիմարները քնեցին։ Պատրաստվածները եւ չպատրաստվածները քնեցին բոլորն։ Քնկոտ ժողովրդի մասին է, եկեղեցու մասին է, որ քնում են իրանց տաղանդը, քնում են իրանց պոտենցիալը, քնացնում են։ Գործ ունենք անտարբեր եկեղեցու հետ, անտարբեր հավատացյալ, անտարբեր մարդու մասին։ Առավոտ եկել եմ եւ ուզում եմ այսև զանգ խոհանջեմ, որովհետեւ Հիսուս հանկարծ է գալու։ Հիսուս հանկարծ է գալու ժողովուրդ, շատ հանկարծ։ Ովքեր պատրաստվում են, ասա ես պատրաստվում եմ։ Դուք պատրաստվում եք թռիչքի։ Երբ որ դուք պատրաստվում եք հարսանիքի, երբ որ դուք պատրաստվում եք թռիչքի, երբ որ դուք պատրաստվում եք ճանապարհության, դուք ժամանակ չունեք բողոքելու։ Դուք ժամանակ չունեք չարախոսելու։ Դուք ժամանակ չունեք ապստամբելու, դուք ժամանակ չունեք նահանջելու։ Դուք պատրաստվում եք, որովհետև դուք պատրաստվում եք։ Դուք ինչի համար եք պատրաստվում եւ պատրաստվելուց ինչքան եք ուրախանամ։ Ոգևորված եք, չէ՞։ Ձեր հարսանիքն է, չէ՞։ Դուք պետք է մասնակցեք ձեր խնջույքն է, ձեր բենեֆիսն է, ձեր վերջի զանգն է, դուք պատրաստվում եք, չէ՞։ Դուք պատրաստվում եք գնաք Հավայան կղզիներ։ Դուք ոնց կուրախանաք։ Դուք Արտուրի պես
դուրս գա քաղաքը սաղին կասեք, ես գնում եմ, աղբերդ գնում, ուր ես գնում, ներակ չասես Հավայի տեղ, Հավայան կղզիներ, ես ուրախ եմ, չէ, ես ինչ-որ աժուատաժ եմ, չէ, զգեմ, անեմ, ուրախ եմ, ես տեսա պատրաստում եմ, հենց մեկը ուզում է երկրից գնա, Ռուսաստան գնա, սկսում է ոգևորվել, սաղանալ, մինչև այդ ինքը մեռած էր եկեղեցին, հենց մի տեղ պետք է գնա երկրից դուրս, արդեն ինքը սաղացա, գնում եմ խոպան, օպար, չէ, ես սա ճիշտ եմ ասում, սա այդ ձևը, դու ժամանակ չունես հիմարությունների, որովհետև նրանք պատրաստվում են, դու ժամանակ չունես հիմարություններ անես, ժողովուրդ, ես ձեզ ասում եմ, վաղը չէ, մյուս օրը, վաղ երկուշաբթի, մյուս օրը, ես ձեզ այս ձև բան եմ ասում, ես հանդիսավոր ժողով եմ պատրաստվում, հրավիրում եմ ձեզ հացկերույթի, ստեղ շատերիդ մոս աժուատաժա, մեկը աշխենի մոտա գնում մատները շինելու, մեկի մոտա գնում մազերը շինելու, մեկը շորեր ասկսում ճարել սրանից, նրանից, ճիշտ է, տուշը տուր, ֆենը տուր, ծենը տուր, մենը տուր, սախ տուր, միլը տուր, բանձիկ տուր, կապելու տուր, այս տուր, են տուր, մենք պատրաստում ենք, մեր մոտ իրարանցվում է, և խեղճ մարդ, դու ասել ես ու իրանք սախ գործողության մեջ են, մենք լավ ենք պատրաստում այդ ձերի բաներին, ճիշտ է, ես չեմ դատապարտում, լավ եկամ, բայց նույն բանը պետք է սպասենք տիրոջը, և այդ պահ բաճտրոն, և պատրաստվենք, Փառք ես Հիսուս, եթե պատրաստվում ես, շատ լավ է, եթե չես պատրաստվում, կներես, դու հիմար ես, գնա ասա Տեր ինձ իմաստություն տուր, ես հիմար եմ, ես չեմ պատրաստվում, առեսօր, ես 30 տարի եկեղեցում եմ, բայց չեմ պատրաստվել քո գալստյանը, ապրի այսօրը, որպես է վերջին օրվա պես, մի քնի ուղակի, պատրաստվի միշտ Հիսուսին, միգուցե գիշերը գա, միգուցե գողի պես կա, միգուցե հանկարծ գա, որ դու քնի մեջ ես, իմաստունները միշտ նախորոք են պատրաստում, իսկ հիմարները միշտ վերջի պահին իմաստունների մոտ են գնում, բա մի քիչ ձեր յուղից կտակ, դե Արտուշ ինչ ասեմ, ով է խաթրագել, ասեք ես խաթրագել մարդ եմ, լավ ես, ով է խաթրագել իստեղ, մագան յուղ ունի, ես եկել եմ յուղ չունեմ, ով յուղ ունես, Սամվելից է դժվար յուղ ուզել, չէ, լավ սպասեք, ստեղ լիքը մարդիկ կան, որ խաթրի համար գերի են, յուղ եմ ուզում, հասկանում եք, իմաստուններն նախորդ պատրաստված են, հիմարներն է գնում են միշտ վերջի պահին իմաստունների դուռը, և որտև իրանք յուղ ունեն, քիչ յուղ տուր, էլի յուղ լցնեմ, էլի յուղս հատել է, Սամվել, յուղս հատել է, մի բան ասեմ ձեզ, չզարմանակ, դուք պետք է սովորեք ասել ոչ, դուք հասկացաք ինչ եմ ասում, ես յուղ եմ ուզում, վերջի պահնա, եկել եմ քո մոտ, դու ասում ես ոչ, դու ասում ես ոչ, դու ասում ես ոչ, դու ասում ես ոչ, հասկանում եք մի մարդ չկա, որ սեր չկա, հասկանում եք, սեր չկա, ոչ մեկ յուղ չի տան, ոչ մեկ յուղ չի ուզում տա, յուղ տվեք էլի, ես յուղի կարիք ունեմ, սովորեք ասեք ոչ, իմաստունը կարողանում ասել ոչ, հիմարը չի կարողանում ասել ոչ, նրանք ասին ոչ, նյետ, գնացեք ծախողների մոտ և առեք, դուք ժամանակ ունեիք, բայց դուք չգնացիք, դուք ժամանակ ունեիք, բայց գին չվճարիք, դուք ինչքան ժամանակա ձեզ էլի պետք, 30 տարի ես եկեղեցում ենք, ինչքան ժամանակա քեզ պետք, որ դու գնաս յուղ առնես, վերջի պահին էլ ուզես, թույլ տվեք մի բան ասեմ, ես առաջ շատ էի յուղ տալիս, խոսքը սրա մասին չի, որ ձեռնադրում եմ, շատ էի յուղ տալիս, իսկ հիմիկ նկատել եք սաղըդ նկատել եք գլոբալ տաքության հետ մի բան էլ է կատարվել իմ մեջ,
Ես սկսել եմ չտալ յուղ։ Դու գայիս ես իմ մոտ, մի խորհուրդ ես հարցնում, ես քեզ խորհուրդ եմ տալիս։ Երկու խորհուրդ ես հարցնում, երկրորդ անգամ ես խորհուրդ։ Ես էլի եմ տալի։ Սա յուղ է։ Երրորդ անգամ ես գալի, ես տալիս եմ։ Չորրորդ անգամ ես գալի, այլևս չեմ տալի։ Ասա ինչի։ Ասեք ինչի։ Ինչի էլ մեզ խորհուրդներ չես տալի։ Հարց, ինչի էլ ես ես յուղ չեմ տալիս։ Ինչի։ Ես ունեմ յուղ։ Ես ունեմ յուղ։ Ես շատ յուղ ունեմ։ Եվ դեռ իմ յուղը կարա 50 տարի էլ ինձ համար է ձև շատ հավաքված յուղ ունեմ։ Ես մեծ բագաժ ունեմ։ Ես կարամ տամ դեռ սովորացնեմ, կրտեմ ես 18 տարի լա դեռ դա եմ անում, մենակ սիստեմատիկ։ Բայց ես այլևս որոշել եմ յուղ չտամ ոչ մեկին։ Մի անգամ, երկու անգամ, երեք անգամ։ Տվել եմ, խորհուրդ ես եկել արծը, տվել եմ, գնացել ես, մի շաբաթ հետո եկել եմ։ Դու չես արել այն խորհուրդը, որ ես քեզ տվել եմ։ Ինչ ես արել։ Անցել է մի ամիս, խորհուրդ եմ տվել, չես արել։ Անցել է արդեն 6 ամիս, դու իմ խորհուրդը չես արել։ Երկրորդ խորհրդի համար ես եկել, էդ էլ չես արել, արդեն մի տարի չես արել։ 2 տարի արդեն չես արել։ Երրորդ խորհրդին ես եկել, ես քեզ ասեմ, սա վերջի խորհուրդն է։ Ես այլևս յուղ չեմ տալիս։ Եթե դու պետք է լսես, խորհրդի համար, յուղ ուզելու համար գաս, բայց լսես, բայց գնաս, բայց չանես, ես չունեմ քեզ յուղ տալու կներես։ Ես չունեմ քեզ յուղ տալու։ Իմ յուղը ինձ զորով է հերիքն, արդեն։ Ասեմ ինչի համար, թույլ տվեք ասեմ սա։ Ես զորով եմ իմ լույսը վարդ պահում։ Ես զորով եմ գինը վճարում արդեն ինձ համար։ Ես պատրաստ չեմ իմ յուղը բաժանեմ հիմարաբար։ Իմաստուն կույսերը իրանց յուղից չտվին ասին չենք տա։ Դա խոզություն չի, դա ժլատություն չի, դա իմաստություն է, որովհետև դեռ դու չգիտես, թե դու ինչքան երկար ես գնալու գիշերը, դեռ դու չգիտես, թե մինչև երբ պետք է գիշեր լինի, դեռ դու չգիտես, թե որքան երկարելու ես գիշերը, և դու ինչքան ես դեռ քայլելու այդ գիշերվա մեջ, դեռ դու չգիտես առավոտը մոտ է, թե չէ, կես գիշերը դեռ չի նանակում, որ հայ, հրես, մոտ է, լույսը մոտ է, լույսաբացը մոտ է, ոչ, դու դեռ չգիտես ինչքան կերկարի գիշերը, դեռ դու չգիտեք ինչքան դեռ կտևա Հիսուսի չգալը, դեռ դու չգիտեք ինչքան դեռ փեսան զաձերշկա կնի, դեռ չի գա, դեռ դուք չգիտեք, մի տվեք ձեր յուղը հիմարներին, ովքեր ձեր առաջի, երկրորդ, երրորդ խորհուրդը առաջարկը չի ընդունել և չի արել արդեն մի շաբաթ, արդեն մի տարի, արդեն 2 տարի, նկատել եք, որ ես էլ խորհուրդներ չեմ տալիս։ Ասեք, որ դու դաժան ես, սառն ես, անգամ ես պատրաստ եմ իմ երեխաների նկատմամբ այդպիսին լինել, որովհետև իմաստությունը մեզ հետ է սովորացնում, պահանջում մեզանից, որ նրանք ասեցին ոչ, մենք չենք տա ձեզ, դա մեղք չի, դու ասպեսից թողել ես, կնես քանի խորհուրդն ես լսել, որ չթողայ, քանի խորհուրդն ես կատարել, քանի խորհուրդն ես գնահատել, քանի խորհուրդն ես գնացել և իրականացնել քո կյանքի մեջ։ Ես մեծ բաներ չեմ էլ ասել է ձև։ Դա իմ մեղքը չի, որ դու դպրոցը թողեցիր, դա իմ մեղքը չի, որ դու քո հորը տունը թողեցիր, դա իմ մեղքը չի, որ դու բաժանվեցիր քո կնոջից կամ ամուսնուց, դա իմ մեղքը չի, դա քո գործն է, դա դու ես այդ ձև արել, որովհետև դու չես գնահատել իմ խորհուրդները։ Դու թողեցիր քո աշխատանքը, գցեցիր քո աշխատանքը, դա իմ մեղքը չի, ես քեզ այդ ձև խորհուրդ չեմ տվել։ Դու դադարեցիր եկեղեցի գալ, դա իմ մեղքը չի։ Դու ծառայությունը գցեցիր, դա իմ մեղքը չի, դու քո կոչումը թողեցիր, դա իմ մեղքը չի, քեզ խորհուրդներ տրվել է այստեղ, վրայից այդ գցեցիր։ Ինչ էլ լինի ժողովուրդ, Աստված ամենակարևորն է։ Ամենակարևորն է ամենքից և բոլորից։ Հեր չլինի, մեր չլինի, ով ուզում է լինի, Աստված ամենակարևորն է։ Վախացնում ես սա։ Մեզ բավարար յուղ է պետք։ Մեզ յուղ է պետք, ուր մնաց մեր աստվածաբանությունը ուրեմն։ Յուղ է պետք, յուղ։ Հավաքել,
եւ օգտագործել։ Ես սպառվում եմ։ Ով է հետ զգացվում ինքը սպառվում է։ Հենց հոգևոր կյանքում ինքը սպառվում է։ Ինքը մի հոգու երկու ծառան ինքը սպառվում արդեն։ Քեզ յուղա պետք։ Դու հոգնել ես, զգում ես, բայց դու հոգն արդեն դու արտահայտվում ես դա, դու արտահայտվում ես։ Դու ասում ես ես հոգնել եմ արդեն։ Գիտեք ինչ կամալի եմ, որ ես ուզում եմ սաղ թողամ, հոգնել եմ, բայց ես հասկանում եմ, որ ես յուղա պետք։ Ես զգում եմ, որ ես հիասթափված եմ արդեն, ինձ յուղա պետք։ Դու կոտրված ես, որովհետև քեզ յուղա պետք։ Դու նեղ ես, որովհետև քեզ յուղա պետք։ Գումը չի տեղավորում, քեզ յուղա պետք։ Դու չես կարողանում հասկանալ, քեզ յուղա պետք։ Դու կարող եք ունենալ լապտեր։ Լապտեր։ Ումա պետք, որ նրա մեջ ֆիտիլ չկա։ Ումա պետք, որ նրա մեջ յուղ չկա։ Ֆիտիլը, որը իջնում է յուղի մեջ։ Ֆիտիլը, որը իջնում է յուղի մեջ։ Ինքը պետք է վառվի։ Գիտեք ինչի համար, որպեսզի օգուտ բերի։ Ահա խորհուրդ եմ տվել, ահա քեզ ֆիտիլ եմ տվել։ Եվ նա քո յուղի մեջ չի իջել, եւ յուղը չկա որ թրջվի։ Քեզ չի բավականացնում այս խորհուրդները ընդունել եւ յուղ վակել։ Իսկ դու ասում ես, հալելույա, կարևորը ես ունեմ լապտեր։ Ումա պետք ու լապտերը, քո աստվածապաշտության կերպարանքը։ Ումա պետք, որ նրա մեջ դու զորություն, յուղ չունես։ Ումա պետք։ Ումա պետք, որ ես ու դու ունենք միայն լապտեր։ Մեզ յուղա պետք։ Մեր լապտերների մեջ յուղա պետք։ Որպեսզի արվի նրա լույսը։ Այդ խորհուրդները ես անում եմ ու իջացնում է այդ ֆիտիլը, այդ խորհուրդները իջացնում է յուղի մեջ։ Եվ ես ապրում եմ այդ ձև։ Եվ ես հաջողվում եմ։ Եվ ես ունենում եմ ճեղքումներ, լուրջ առաջ խաղացումներ եմ ունենում։ Ես շարժվում եմ դրանով, ես ապրում եմ դրանով, ես հավաքում եմ։ Ամեն առավոտ ինձ պետք է յուղ հավաքել։ Ամեն առավոտ ես պետք է գին վճարեմ։ Ամեն առավոտ ես պետք է աղոթք անեմ, այստեղ որ փաթորը դալիճը լեբլեցուն էր համայրա։ Այնքան մարդ կար։ Բոլորը սկսում են հասկանալ, որ ինչ որ բան է տեղի ունենում, պետք է արթնանալ քնից։ Պետք է քնից արթնանալ, պետք է գին վճարել, պետք է ընդունել խորհուրդը, պետք է կատարել խորհուրդը, որովհետև հանկարծակի կգա Հիսուս պահը բաց չթողնելու համար։ Պահը բաց չթողնելու համար։ Իմաստունները ասում են ոչ, հիմարները ասում են այո։ Հիմարները միշտ պարտադրում են իմաստուններին, որ դու պարտավոր ես։ Հովիվը պարտավոր է, դու էլ ես պարտավոր աղջիկ ջան։ Դու սաղ ազգիդ պարտավոր ես, սաղ ցեղիդ պարտավոր ես։ Իմաստունները պարտադրում են, հիմարները պարտադրում են, իմաստունները ասում են ոչ։ Մենք ոչ մեկին պարտք չենք։ Մենք պարտք չենք ոչ մեկին։ Ես ոչ մեկի ծառան չեմ, ես Քրիստոսի ծառան եմ։ Դու պատկերացնում եք, դուք պարտավոր եք դառնում ամենքի եւ ամեն բանի մեջ։ Ունեք բարեկամներ այդ ծևի, որ իրանց բարեկամների, ձեր բարեկամների բարեկամները ունեն բարեկամներ եւ այդ բարեկամներն էլ ունեն հերրու բարեկամներ, որոնց կատուն ծնել է եւ դուք պարտավոր եք։ Այնտեղ կատվի համար բուն շինեք, առնեք, պարտավոր չեք, իմաստուն եղեք։ Ես բոլորի ծնունդներին չեմ գնում։ Ես բոլորին պարտք չունեմ, ոչ մեկին պարտ չունեմ, դուք եք արագ չանեք այդ բանը։ Ես ուզում եմ խոսամ սրա մասին, որ դուք իմաստը հասկանաք, որսակ։ Հիմարները միշտ իմաստուններին պարտադրում են, որ իրանք պետք է այս բանն անեն։ Անում ես դու արա։ Ես պարտք չեմ։
հոգի է թիվանդա, խիչ ես գնացե, տեղաշորը դուրս կծե, այս արը, լեն դուք պարտավոր եք, կներեք, ինչ, ես չեմ խոսում, որ մարդկային բաներ չպետք է լինի, աջակցություններ սեր, բայց ուզում եմ մի բան ասել ձեզ, ես պատրաստվում եմ, ես ուզում եմ դու փրկվես, դու չես ուզում փրկվես, բայց դու ուզում ես, որ ես քո դոշակը դուրս կծեմ, դու չես ուզում Հիսուսին ընդունել, ես եկել եմ քեզ քարոզեմ, ծառայեմ, իմ ծառայությունը գրոշի արժեք չունի ուրեմն, իմ ծառայությունը դոշակ դուրս գցելու, տները մաքրելու, քեզ գիշերա, բոլորը կարիք ունեն յուղ հավաքեն, զինվեն, որովհետև պահը մենք կանգ բաց թողանք, Հիսուսի հայտնվելու պահը, Հիսուս շուտով կգա, ժողովուրդ երկիր մոլորակը սպառվել արդեն, երկիր մոլորակը սկսել է իրականում ավելի արագ պտույտներ կատարել, քանց կատարում էր, օրը թռնում է, ժամանակը թռնում է, դուք չեք հասկանում ինչ է կատարվում, աղետները շատանում են, երկրի վրա պատերազմները շատանում են, սրանք սկիզբն են, սրանք դեռ սկիզբն են, Քրիստոսի գալստյան սկզբի նախանշաններն են, Հիսուս շուտով կգա, ես հավատում եմ, որ յուղ է պետք հավաքել, պատրաստվել, չքնել, մի պահ եղա, որ բոլորն արթնացան իրար հետ, բայց իմաստունները պահը բռնեցին, հիմարները, վայ, յուղ չունենք, այս մոմենտ, այս պահին, վերջի պահին, դուրը փակվեց, փեսան, դուրը փակեց, իմաստունները պահը օգտագործեցին, մտան ներս, հիմարները դրսում թակում են, և ասեն, բաց, մեզ բաց, Տեր ասեց, դուք ով եք, ես ես չեմ ճանաչում, ես չեմ ուզում այս խոսքը հնչի մեր հասցեին, ես չեմ ուզում, որ այս խոսքը հնչի եկեղեցու հասցեին, ստեղ որևէ մեկիդ հասցեին չեմ ուզում հնչի, իմաստունները իրենց լապտերների հետ ամաններով յուղել առան, ահա մի սափոր յուղ, որ ես վերցնում եմ ինձ հետ, սա կօգնի ինձ, սա կփրկի ինձ, բացի իրանց լապտերները, ահա յուղ, որ մի սափոր էլ ինձ համար են վերցրել, ես չեմ պատրաստում մեկի հետ այդ յուղից կիսվեմ, կտամ, մի խորհուրդ, երկու խորհուրդ, երեք խորհուրդ, կգնաս, չես անի, երրորդ խորհուրդից հետո, ես չեմ տա, ես քեզ յուղ, ես նույն ասում եմ իմ երեխեքին, չթվա ստեղ ձեզ եմ ասում, առաջինը մեր տանն եմ ասեմ, սա իմ վերջի խորհուրդն է քեզ, այս ուղղությամբ, այս հարցով, կարիք կա լացելու լացեք, կարիք կա ապաշխարելու ապաշխարեք, կարիք կա ներում խնդրեք Հիսուսից, ներում խնդրեք, ես չեմ պատասխանում, որ մեկի կամակատարը դառնամ, Առակաց գիրքը էզև մի բան ասում մեզ, 20-րդ գլուխը, 20, 27 Մարդի հոգին Տիրոջ լույսն է, սրտին բոլոր շտեմարները կքննի, մարդու հոգին Տիրոջ լույսն է,
Տված խորհուրդները մի վատնեք։ Տված խորհուրդները մի վատնեք։ Մարդու հոգին Տիրոջ լույսն է։ Տերը հայտնությունը ուզում է մեր սրտերի մեջ պահենք։ Մարդու հոգին Տիրոջ հայտնությունների վայրն է։ Ահա յուղ։ Ահա յուղ։ Մի վատնեք ֆիթիլները, խորհուրդները, ընդունեք հայտնությունները ձեր հոգու մեջ, դուք կտենեք, որ դուք սկսում եք վառվել, գնացեք խորը Տիրոջ մեջ ու դուք կտեսնեք, որ դուք լույս եք բերում ուրիշ տեղեր, մարդկանց լույս եք բերում, քո ճրագակալը թող վառվի։ Դու լսում ես, ճիշտ է, լսում ես։ Դու լսում ես, բայց ես աղոթում եմ, որ դու թափանցես խորը, յուղի մեջ։ Յուղի մեջ խորը։ Մենք ունենք լապտեր, բայց չունենք յուղ։ Մենք ունենք քրիստոնեական բառապաշար, բայց չունենք յուղ։ Մի բան ասեմ ձեզ, յուղ ունեցող մարդը պարտադիր չի, որ իդեալական է։ Այստեղ գրված է Հայտնության 22-րդ գլխում։ Տասնվեցերորդ խոսքը։ Ես Հիսուսս իմ հրեշտակս խարկեցի։ Այս բաները ձեզ վկայելու եկեղեցիների մեջ։ Ես Դավթի արմատից ու ցեղից եմ ու առավոտյան պայծառ աստղը եւ հոգին ու հարսը ասում է եկուր։ Նա որ լսում է թող ասի եկուր։ Նա որ ցարավ է թող գա եւ նա որ կուզի կենա ջուրը ձրի առնի։ Ես կվկայեմ ամեն մեկին, որ այս գրքին մարգարեության խոսքերը կլսի։ Եթե մեկը սրանց վրա մի բան կավելացնի, Աստված էլ նրա վրա պիտի ավելացնի այն հարվածները, որոնք այս գրքի մեջ են գրված։ Եվ եթե մեկ այս մարգարեության գրքի խոսքերից մեկ բան պակասացնի, Աստված էլ է պակասացնելու նրա բաժինը կյանքի գրքից եւ սուրբ քաղաքից, որ այս գրքի մեջ գրված է։ Այս բաների վկայություն տվողը ասում է, այո, շուտով կուգամ։ Շուտով կուգամ։ Ամեն, եկուր Տեր Հիսուս։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեր ամենքի հետ լինի։ Ամեն։ Հոգին եւ հարսը ասում են եկուր։ Նա որ լսում է, թող ասի եկուր։ Փառք ես Հիսուս։ Արի շուտով։ Արի Տեր։ Արի շուտով, եկուր, եկուր Տեր, դարձյալ արի, փառք ես Հիսուս, կարող ենք ոտքի կանգնեմ, հալելույա, մեր լապտերների մեջ յուղը ավելացրա, մեր ամանների մեջ յուղ դիր, գինը վճարենք այդ յուղի, Կողանանք այդ յուղի համար գինը վճարենք Սուրբ Հոգի։ Շնորհակալ եմ Հիսուս, շնորհակալ եմ։ Ներիր մեր մեղքերը։ Ների մեզ Տեր, որ մենք իմաստուն չենք գտնվել։ Մենք շատ ժամանակ հիմարաբար ենք վարվել։ Ուզել ենք յուղ, էլի ենք ուզել, բայց երբեք նրան մեջ չենք խորացրել մեր ֆիթիլը, այդ խորհուրդները երբեք չենք օգտագործել, որպեսզի լույս բերենք, լույսի հետ գալիս է ջերմություն, նրա հետ գալիս է կյանք, նրա հետ գալիս է ուղին բացվում է մեզ, ճանապարհը դառնում է հստակ, խորհուրդը լուսավորում է քեզ, հայտնությունը լուսավորում է քո միտքը, քո
քո սիրտը եւ նա կարող է լույս տալ ուրիշներին, լույս բերել ուրիշներին։ Շնորհակալ եմ Սուրբ Հոգի, շնորհակալ եմ։ Հալելույա Հիսուս, խոսացեք Տիրոջ հետ, խոսացեք Հիսուսի հետ, այստեղ Սուրբ պահ, այստեղ Տիրոջ ներկայությունն է։ Պետք չի նայել ժամացույցին, պետք է մոռանալ այդ ամեն ինչի մասին։ Այստեղ Հիսուսն է, այստեղ Տերն է։ Մենք շնորհակալ ենք Սուրբ Հոգի, մենք շնորհակալ ենք Հիսուս։